Շնորհակալություն, որ մեզ հետ եք, այստեղ պատահական մարդիկ չկան, բոլորը համակիրներ են, վստահ եմ, եւ համակիր լինելը այսօր Բևեռի, այդպիսի ընդդիմադիր ուժի Հայաստանում, թվում է թե պիտի որ ճակերտների մեջ մոդայիկ չլիներ, որովհետեւ մենք գիտենք, որ Սփյուռքում ավանդաբար գոնե սփյուռքյան կառույցների մասով կամ դրանց մեծամասնության մշտապես կառույցները գոնե նախընտրել են լինել միշտ իշխանությունների կողքին, հայրենի իշխանությունների քովը, ինչպես ասում են։ Հիմա իրավիճակը տեսնում ենք, որ փոխվում է առաջին անգամ այս 30 տարիների ընթացքում, դժվար է փոխվում, դանդաղ է փոխվում, բայց փոխվում է, եւ դրա առաջին ծիծեռնակները պայմանականորեն առաջին, որտեղ ձեզ այն շատերը վաղուց են մեզ հետ, դուք եք, եւ դա չի կարելի չգնահատել։ Դուք այն մարդիկ եք, ովքեր գաղափարի համար նախընտրում են լինել ոչ ձեռնտու կողմում, որովհետեւ այդ գաղափարի հակառակ, այդ գաղափարի կողմում եւ դրա թիկունքին հայրենիքն է։ Հետևաբար, այստեղ հավաքված է գոնե այս համայնքի հայրենասերների կորիզի մի կարևոր մասը եւ շնորհակալություն ձեզ։ Ինչ է Բևեռը, շատերը կարծում են, թե դա կուսակցություն է։ Այո, կա ազգային ժողովրդավարական Բևեռ անունով կուսակցություն, որը ստեղծվեց, որպեսզի մենք կարողանանք մասնակցել ազգային ժողովի ընտրություններին կամ չընտրություններին։ Բայց Բևեռը այն ձևաչափով, որով գործում է, օրինակ ես կուսակցական չեմ, Արա Պապյանը կուսակցական չէ, եւ խորհրդի անդամների գերակշիռ մեծամասնությունը կուսակցական չէ։ Մենք վեր կուսակցական շարժում ենք, մենք համազգային շարժում ենք, մենք քաղաքական ուժերի եւ քաղաքական հասարակական անձանց վեր կուսակցական լուրջ միավորում ենք։ Եթե նկատել եք վերջին շրջանում մեր աջակիցների թիվը սրընթաց աճում է։ Աճում է վերջապես տասնամյակների հալածանքներից, տասնամյակի, առնվազն մեկ տասնամյակի հետապնդումներից եւ անգամ ծաղրից հետո։ Հիմա արդեն Բևեռին Հայաստանում եւ Սփյուռքում շատ լուրջ են վերաբերվում եւ մենք դա տեսանք օրեր առաջ ռուսական ամենակարևոր պրոպագանդիստների Սոլովյովի, Բաղդասարովի եւ այլոց մեր դեմ արված հարձակումներից։ Մենք տեսնում ենք, թե մեզ ինչպես է արձագանքում ադրբեջանական հեռուստատեսությունը։ Պարբերականորեն եւ անընդհատ տեսանյութեր են թողարկում մեր մասին ռուսների հետ համատեղ։ Ռուսները նույնն են անում։ Մենք պիտի հասկանանք մի բան, շատ կարևոր բան, այսպես կոչված ազգային կառույցները, որոնք Սփյուռքում եղել են կամ կան, դրանց գերակշիռ մեծամասնությունը, եթե փորձեմ դիվանագիտորեն արտահայտվել, հետ է ընկել ժամանակից։ Ու այդ կառույցները չեն կարողանում արձագանքել ժամանակակից մարտահրավերներին։ Այդ կառույցները ընդգրկուն համակարգային փոփոխությունների կարիք ունեն։ Եվ այդ հարցում մեծ դեր ու անելիք ունի Սփյուռքը։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ փոփոխություններն անգամ ուշանում են այսպիսի ճակատագրական իրավիճակում, երբ դրանք պիտի առաջնահերթ խնդիր լինեին Սփյուռքի կառույցների համար։ Եվ այն, որ կան ձերպես մարդիկ, դա այդ փոփոխության նախակարապետն է էլի, եւ սա շատ կարևոր երևույթ է, մենք պետք է հասկանանք, փոփոխությունը սկսվում է շատ դանդաղ, որտեղ դա մեր ազգային մենթալիտետն է, ամեն ինչ անել դանդաղ, ամեն ինչ անել կասկածելով, հետո վերջում դանակը ոսկորին է հասնում եւ մենք նոր արթնանում ենք, բայց արդեն ուշ է լինում։ Հիմա զարմանալիորեն դանակը հասել է ոսկորին, մենք կարծես թե դեռ ամբողջությամբ չենք էլ արթնանում։ Նոր ինչ որ նշաններ են առաջ գալիս արթնանալու։ Բևեռը կուսակցական որևէ խժդժոցի, որևէ քաշքշոցի, որևէ մանր խնդիրների մեջ չկա։ Հիշում եք օրեր առաջ ըստ էության նախկինների ներկայացուցիչները, որոնք ներկայանում էին որպես այսպես կոչված ազգային ազատագրական շարժում, խոսեցին կուսակցական դրոշների մասին։ Հետաքրքիր է իմանալ, կա արդյոք մեկ այլ ուժ Հայաստանում, որը չի բարձրացնում կուսակցական դրոշ, որը վերկուսակցական է, որը համազգային
խնդիրներ է առաջ բերում եւ միաժամանակ քաղաքական ծանրակշիռ ուժ է։ Չկա այդպիսի բան, չի եղել, 30 տարի չի եղել։ Ուզում եմ նշել նաեւ, որ հակառակ նրա, որ շատերը թյուրըմբռնում ունեն, Բևերը չունի մեկ միասնական առաջնորդ եւ սրանում նույնպես կայանում է Բևերի ուժը։ Շատերը կարծում են, որ Ժիրայր Սեֆիլյանն է առաջնորդը Բևերի։ Ժիրայր Սեֆիլյանը Բևերի առաջնորդը չէ, Արա Պապյանն էլ չէ, Վարուժան Ավետիսյանն էլ չէ, Գարեգին Չուքազյանն էլ չէ, Եղիշե Պետրոսյանն էլ չէ, Արթուր Այվազյանն էլ չէ, Ալբերտ Բաղդասարյանն էլ չէ, ես էլ չեմ, Բևերը չունի առաջնորդ։ Բևերը ունի ղեկավար մարմին 10 հոգանոց խորհուրդն է, որի անդամ եմ նաև ես, պատիվ ունեմ անդամ լինել նաև ես, եւ խորհուրդն է որոշում։ Ասեմ ձեզ, որ մի քանի անգամ արդեն առիթ եղել է հեռուստատեսությամբ ասելու, խորհուրդը շատ հետաքրքիր սխեմայով է աշխատում։ Ես երբ Ամերիկայից գնացի Հայաստան եւ սկսեցի ակտիվորեն արդեն մասնակցել խորհրդի աշխատանքներին, ուղղակի ապշած էի, որ այդ աստիճանի ժողովրդավարություն կա, այդպիսի մթնոլորտում, այդ աստիճանի կարգ ու կանոն կա խորհրդի մեջ, որոշումները ընդհանուր հարգելու ավանդույթ է ձևավորվել եւ ինչ էլ լինի, մենք մեր ամեն շաբաթյա խորհրդակցությունների սենյակներից կամ սենյակից միշտ դուրս են գալիս ընդհանուր հայտարարի եկած։ Քննարկում ենք շատ թեժ, կարող ենք տարբեր հարցերի շուրջ հակասություններ ունենալ եւ տարբեր տեսակետներ ունենալ, բայց մենք միշտ դուրս են գալիս մեկ միասնական որոշմամբ։ Ընդ որում մեր հանդիպումները տևում են 3-4 ժամից ոչ պակաս եւ մենք չենք դատարկաբանում, մենք քննարկում, դիտում ենք բոլոր հարցերը ամենատարբեր անկյուններից։ Սա եզակի երևույթ է հայկական քաղաքական իրականության մեջ եւ ասեմ ձեզ, նաեւ արևմտյան։ Արևմուտքում էլ շատ քիչ այդպիսի բան կա։ Ցույց տվեք Հայաստանում 30 տարիների ընթացքում 91 թվականից այսպես կոչված անկախությունից ի վեր մի քաղաքական ուժ, որը աշխատել է կոլեգիալ սկզբունքով, որտեղ ընդգծված ղեկավար չկա։ Չկա այդպիսի բան։ Բոլոր կուսակցությունները, քաղաքական ուժերը, դաշինքները կազմված են եղել մարդ կուսակցությունների շուրջ կամ անհատ առաջնորդների շուրջ։ Բոլորը, ներառյալ այսօր։ Բևերը միակ բացառությունն է։ Ով ենք մենք ընդհանրապես։ Տարբեր մարդիկ են հավաքված Բևերի խորհրդում, տարբեր կենսագրություններով, անգլերենով ասած background-ներով։ Մենք ունենք անգամ, եթե հիշում եք, 70-ականների, 80-ականների, 90-ականների ամենախոշոր աստղերից մեկին Եղիշե Պետրոսյանին, որը մեր ամենաակտիվ անդամներից է խորհրդի։ Մենք ունենք Ղարաբաղյան շարժման նախաձեռնողներից մեկին Ալբերտ Բաղդասարյանին։ Մենք ունենք իրավաբան Արթուր Այվազյանին, Գարեգին Չուքազյանին, որ շատ հայտնի է ներկայացնելու կարիք չունի, Վարուժան Ավետիսյանը, Ժիրայր Սեֆիլյանը, որ դժբախտություն ունեցավ ողջ մնալու առաջին պատերազմից հետո եւ այս ամեն ինչի միջով անցնելու մինչդեռ իր կարևորությամբ իրենց կարևորությամբ իրեն չգերազանցող շատ-շատերը այսօր ազգային հերոսներ են համարվում եւ արժանավորաբար իհարկե եւ իրենց մայից հետո այսպես պատվի են արժանանում, բայց Ժիրայր Սեֆիլյանը կրել է տարբեր զրկանքներ եւ հիմա էլ ենթարկվում է մեր բոլորի հետ քաղաքական հետապնդումների եւ հարձակումների ամենակարևորը։ Ուժեղ հարձակումների, որոնք երբևէ որևէ վարքյան մեր դեմ չեն կանգնում։ Մենք իրականում հայ ժողովրդի կենսունակության մունետիկներն ենք։ Այսինքն, ես չեմ ուզում սա ինքնագովեստ լինի, բայց պատկերացրեք քաղաքական դաշտը, պատկերացրեք Հայաստանի իրականությունը այսօրվա։ Ես չգիտեմ քանիսն են գնացել Հայաստան վերջին ամիսներին, պատկերացրեք առանց Բևերի։ Դա ստացվում է ընդամենը մեկ Բևեր քաղաքական, եթե Բևերը չլինի, դա ռուս-թուրքական Բևերն է, որը այսօր Հայաստանում ամբողջապես տիրում է դաշտին բացառությամբ Բևերի։ Եվ դա կնշանակեր, որ հայ ժողովուրդը չունի ապագա, հայկական պետականությունը չունի ապագա եւ չի լինելու պետություն։ Հիմա մենք միևնույն է կանգնած ենք այդ վտանգի առաջ, բայց մենք պայքարում ենք։ Մենք հույս ունենք եւ վստահություն ունենք, որ հաղթելու ենք, եւ այդ հույսը եւ վստահությունը տարածվում է նաեւ ժողովրդի եւ պետության ապագայի վրա։ Ինչ ենք անում այսօր, որն է մեր հիմնական առաքելությունը այսօր։ Ինչ ենք անում Հայաստանում։ Արթնացնում ենք ժողովրդին։
Եվ ես հաճախ ասում եմ, փոխանակ մենք պայքարեինք եւ հնարավորություն ունենայինք պայքարելու նախ եւ առաջ արտաքին թշնամիների դեմ, որոնք շատ են եւ հանդես են գալիս երկու ճամբարներով, երկու խմբերով, բայց մեկ ճամբարով, ռուս-թուրքական դաշինքի տեսքով։ Մենք հիմա պայքարում ենք ներքին թշնամու դեմ։ Մենք նաեւ պայքարում ենք մեր մեջ նստած թշնամու դեմ, դա մեր անտարբերությունն է։ Դա մեր կոմայի մեջ լինելն է, դա մեր ինքնամեկուսացումն է։ Եվ սա ամենակարևոր գործն է, որ Բևերը այսօր անում է, բայց Բևերը նաև զբաղվում է պետականաշինության, պետություն կառուցելու գործը նախաձեռնելով։ Իմիջայլոց ուզում եմ ասել, որ մեզ հաճախ մեղադրում են, եւ դուք վստահ եմ տեսել եք հաճախ մեկնաբանություններում եւ այլ նման տիպի տեղերում, որ ասում են գործ արեք, խոսում եք մենակ, գործ արեք, խոսում եք մենակ։ Այս մարդիկ չեն հասկանում, որ քաղաքական գործիչների գործը մինչև իշխանություն դառնալը միայն խոսելն է։ Միայն ցույց տվեք աշխարհում մի երկիր, մի քաղաքական գործիչ, որը չունի իշխանություն եւ խոսելուց բացի այլ բանով է զբաղվում, օրինակ ասֆալտ է փռում կամ ջրամատակարարումն է վերականգնում կամ զբաղվում է երկրի պաշտպանական խնդիրներով։ Եվ չնայած դրան, մենք բազում գործերով այնուամենայնիվ զբաղվում ենք, բայց այդ մասին չենք բարձրաձայնում։ Օրինակ Սեֆիլյանը մի քանի անգամ խմբերով գնացել է Սյունիք այս ընթացքում, հանդիպումներ է ունեցել եւ փորձել է օգտակար լինել այն վետերան վիրավոր երիտասարդ զինվորներին, որոնք հաշմանդամ էին դարձել այս վերջին պատերազմի ժամանակ եւ տոտալ մոռացության են մատնված։ Այլ ծրագրեր նույնպես անում ենք, որոնց մասին չենք խոսում, առաջիկայում նույնպես չենք խոսելու, բայց դա արդեն աննորմալ է, ոչ թե նորմալ է։ Եվ մենք խոսում ենք անդադար, մենք ամենաշատ խոսող ուժն ենք, հետեւաբար մենք քաղաքականության մեջ ամենաակտիվ ուժն ենք այսօր Հայաստանում եւ դուք դա բոլորը տեսնում եք։ Բևերը իրականում իր բնույթով հեղափոխական ուժ է։ Եվ քանի որ հեղափոխություն բառը վարկաբեկված է, ես ուզում եմ մի քանի վայրկյան կենտրոնանալ սրա վրա։ Բևերը այսօր եզակի այն ուժն է, որը խոսում է, որ պետք է կառուցվի պետություն, որ չկա պետություն։ Եվ պետություն, այո, մենք չունենք։ Պետությունը ոչնչացված է Հայաստանում։ Ձեզ այն շատերը պատկերացնում են մոտավորապես, բայց երբ ներսից ես տեսնում, երբ շփվում ես անգամ մարդկանց հետ, որոնք ելքեր ունեն դեպի իշխանություն կամ դեպի այլ ճյուղեր, դեպի բանակ, դեպի իրավապահ մարմիններ, հասկանում ես, որ պետություն Հայաստանում գոյություն չունի։ Պետությունը ոչնչացված է։ Ոչնչացված է նաև բանակը, ցավոք սրտի, եւ ավելի է ոչնչացվում։ Մենք այսօր խոսում ենք նրա մասին եւ աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի վերջին ծվերները պահպանենք եւ հնարավոր լինի կառուցել պետություն։ Մենք նաեւ ներկայացնում ենք բոլորովին նոր Հայաստանի համար գաղափարախոսություն, ուղղություն, որը երբևէ Հայաստանում ոչ ընկալում է ունեցել, ոչ ընդունվել է, ոչ բարձրաձայնվել է, բայց ուղղություն, որը կյանքը ցույց տվեց, որ ճիշտ է եւ հիմա դառնում է մեր միակ ընտրությունը, ոչ թե այլ ընտրանքը, որովհետեւ այլ ընտրանք չկա, այլ միակ ուղղությունը։ Դա երկրի արտաքին քաղաքական վեկտորը փոխելու ուղղությունն է, դա պետական ամբողջ համակարգը վերից վար արմատապես փոխելն է։ Դա Հայաստանի փոփոխության, այսինքն Հայաստանի համակարգի փոփոխության ծրագիր է։ Մենք ներկայացրել ենք ծրագիրը, բազմաթիվ անգամներ խոսել ենք, ես չեմ ուզում ժամանակ խլել ձեզանից այս ամենը մանրամասն ներկայացնելով, բայց սա մեր ամենակարևոր առանձնահատկություններից մեկն է։ Դարձյալ ցույց տվեք Հայաստանում մեկ այլ ուժ, որը գաղափարախոսություն է առաջ քաշել, որը խնդրի լուծում է առաջարկում, որը ունի ճանապարհային քարտեզ, ունի կադրեր եւ ունի արդեն լայն աջակցություն Հայաստանում։ Կա այդպիսի ուժ։ Մենք հասկանում ենք, որ 30 տարի շարունակ, իսկ դրանից առաջ 70 տարի շարունակ վարվել է մի գիծ։
Հայաստանը եւ հայ ժողովուրդը ուղղորդվել է մեկ ուղղությամբ։ Եթե շատ ավելի հեռու գնանք, ապա 200 տարի է դառնում։ Եվ արդյունքում ունենք այնինչ ունենք։ Մենք 200 տարի շարունակ բացառությամբ 30 տարվա ակնթարթային միջակայքի միայն կորցրել ենք հայրենիք։ Երբևէ պետություն չենք դարձել, երբևէ չենք կայացել, երբևէ չենք կարողացել կասեցնել արտահոսքը։ Մենք ունեցել ենք ներգաղթ շատ կարճ 40-ական թվականների վերջերին, հետո անմիջապես խոշոր արտագաղթ ենք ունեցել։ Ընդամենը տարիներ կամ տասնամյակ անց։ Հայաստանը անընդհատ այս վեկտորի եւ այս ուղու եւ այս մենթալիտետի մեջ մնալու արդյունքում ունեցել է կորուստներ նույն սցենարով։ Մենք կորուստներ ենք ունեցել անգամ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին շատ ավելի անհամեմատ ավելի շատ համեմատական առումով, քան խորհրդային մյուս պետությունները։ Եվ ասեմ, որ Ադրբեջանից խորհրդային տարիներին գերազանցապես զորակոչվում էին երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին հիմնականում հայազգիները։ Եվ պատական չի, որ Արցախից օրինակ Չարդախլուից այդքան մարշալներ են դուրս եկել, այդ ինչպես է ստացվում, որտեղ Արցախից ամբողջությամբ Ադրբեջանը ուղարկում էր ճակատ։ Այսինքն մենք եղել ենք մի գծի մեջ, մի քաղաքական վեկտորի մեջ, մի համոզմունքի մեջ, որը մեզ հետևողականորեն տարել է կործանման։ Մենք այսօր կործանված ենք։ Բայց կա հույս փրկելու, եւ այդ հույսը մենք փորձում ենք մեծացնել, օգտագործել եւ իրականացնել երկրի փրկություն։ Սա է նաեւ այն պատճառը, հիմնական պատճառներից մեկը, որ բոլոր արտաքին եւ ներքին քաղաքական խաղացողները փորձում են բևեռին հարվածել, վարկաբեկել, ոչնչացնել, եւ սա է պատճառը, որ պետությունը հետեւողականորեն հալածում է բևեռին։ Կա Հայաստանի շուրջ մեկ կոնսենսուս այսօր աշխարհում։ Դա, եթե արևմուտքին չհաշվենք իհարկե, դա Հայաստանի վերացման մասին կոնսենսուսն է։ Մենք չենք գիտակցում, որքան կարևոր է Հայաստանի աշխարհագրական դիրքը եւ որքան կարևոր է Հայաստանի դերը։ Ոմանք, ինչպես ռուսները եւ թուրքերը, ցանկանում են Հայաստան առանց հայերի։ Ոմանք, ինչպես արևմուտքը, ցանկանում է Հայաստանում պահել հայերին, Հայաստանը տեսնել հզոր, որովհետև գիտեն, որ Հայաստանը երբևէ կայսրություն չի լինելու, ինչպես Թուրքիան կարող է լինել, Հայաստանը երբևէ չի դառնալու մրցակից եւ սպառնալիք, ինչպես Չինաստանն է, բայց փոխարենը իր լինելով եւ իր ուժեղությամբ, համեմատական ուժեղությամբ իր չափերի մեջ կարողանալու է կասեցնել Թուրքիայի, Ռուսաստանի եւ այլոց ծավալումը եւ կայսրության վերածումը։ Ռուսաստանը կայսրություն է դեռևս, բայց փլուզվող կայսրություն է։ Պատկերացրեք Հայաստանը չլինի, Թուրքիան դառնում է ահռելի հսկայական մի տերություն, առավել քան կրկնապատկվում է տարածքով, գուցե եռապատկվում է եւ դառնում է Արևմուտքի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Եվրոպական միության, այսինքն համար անզսպելի մրցակից։ Թե քաղաքական, թե նաև ռազմական առումով։ Եվ այսօր թուրք-ռուսական դաշինքը ստիպում է Արևմուտքին քայլեր ձեռնարկել Հայաստանը պաշտպանելու համար եւ բարեբախտաբար այսօր Հայաստանը կա միայն Արևմուտքի ջանքերի շնորհիվ, ինչպես էլ որ խաբեն հայ ժողովրդին։ Սահմանին կանգնած ռուս զինվորները ավելի շուտ ոչ թե սահմանին այլ շփման գծում, դրանք ոչ թե խաղաղապահ ուժեր են, ոչ թե փրկիչ ուժեր են, դրանք օկուպացիոն զորքեր են, որոնք վերահսկողություն են վերցրել, որպեսզի հարմար պահի, հարմար իրավիճակով, ինչպես դա արդեն արեցին անցյալ տարվա ընթացքում մի քանի անգամ անցյալ ամիսների, հանձնեն Հայաստանը մաս-մաս Հայաստանի թշնամուն։ Մենք այս ուղուց դուրս գալու ուղի ենք առաջարկում։ Մեզ հաճախ ասում են, որ մենք արևմուտքի, իբրև թե արևմուտքի գործակալներ ենք։ Ինչ ասես ասում են սորոսականներ, այդ հիմար տերմինը, որ ստեղծել են Ռուսաստանում, հատուկ ծառայությունները, հետո նետել են հետխորհրդային տարածք եւ հետխորհրդային տարածքում տենդի են վերածել, ինչ որ մի, այսպես ասեմ, ծերուկի որոշակի հասարակական, քաղաքական կամ այլ ակտիվության պատճառով եւ դա դարձրել են այսպես բերանի ծամոն եւ բոբո։ Ամենակեղտոտ տեխնոլոգիաները օգտագործվում են, բայց պիտի նշենք, որ արևմուտքը ըստ էության չունի գործակալներ, արևմուտքը այլևս վաղուց
գործակալների համակարգով չի աշխատում։ Ես չեմ ասում արդարանալու համար, ես ասում եմ ցույց տալու պրիմիտիվությունը այն գործիքակազմի, որը կիրառվում է այդ թվում նաև Weber-ի դեմ կամ հիմնականում Weber-ի դեմ։ Վերադառնալով նախորդ մտքին ասեմ, որ չի կարելի մշտապես անընդհատ քաղաքականության մեջ եւ երկրի ընթացքի մեջ անել նույն բանը եւ ակնկալել այլ արդյունք։ Հիմա մենք տեսնում ենք, որ ասում են, լավ, եթե ենթադրենք դուք ճիշտ եք, եթե պոկվենք Ռուսաստանից, բավոր Ամերիկան չգա, բավոր Եվրոպան չգա, ինչ կլինի։ Եվ այս մասին Արա Պապյանը շատ լավ ստատուս էր գրել, որ մոտարապես իմաստը դա է, որ եւ ուզում եմ ցիտել մոտավոր, որ դա նույնն է, ինչ մահվան վախենալուց ինքնասպանվես, մահվանից վախենալուց ինքնասպանվես։ Մենք գնում ենք դեպի մահ։ Մեզ Ռուսաստանը վաճառել է, Ռուսաստանը դուրս է գալիս Հարավային Կովկասից։ Այսօր, եթե դուք ուշադիր լինեք, կնկատեք, որ լուրջ կոնֆլիկտ կա Չեչնիայի եւ Ինգուշեցիայի մեջ, նույն Ռուսաստանում, Կովկասում, Հյուսիսային։ Եվ այդ կոնֆլիկտը չի հաջողվում կարգավորել։ Ռուսաստանը փլուզվող պետություն է։ Ռուսաստանը տնտեսական սարսափելի ծանր վիճակում է եւ Ռուսաստանը հեռանում է։ Հեռանալիս որոշել է վաճառել այն, ինչ ինքը մշտապես թույլ է պահել։ Այն, ինչ արեցին 100 տարի առաջ։ Հիմա ո՞րն է այստեղից ելքը։ Նորից ասենք, եկեք մնանք Ռուսաստանի տակ եւ ուղակի ոչինչ անանք եւ վերանանք։ Հիմա Արա Պապյանը պայմանականորեն ասում է, մենք պիտի համոզենք Միացյալ Նահանգներին, բայց դա պայմանական է։ Ակնհայտ է եւ մենք դա գիտենք, որ մասնավորապես Միացյալ Նահանգները անչափ շահագրգռված է, որպեսզի Հայաստանը դառնա Միացյալ Նահանգների դաշնակից։ Չկա այդպիսի իրավիճակ, երբ մի պետություն ցանկություն է հայտնում դաշնակցել արևմուտքի հետ, մասնավորապես Ամերիկայի, եւ Ամերիկան ասում է, չէ, պետք չես ինձ գնա։ Այդպիսի բան կանի միայն հիմար երկիրը եւ անգամ հիմար երկրները դա չեն անում, իմիջիայլոց ասեմ, որ աշխարհում թերևս հիմար երկրներ չկան, բացի մեկից հիմա, որպես պետություն պետական համակարգ։ Եվ գիտեք այդ մի երկիրը որն է ցավոք սրտի։ Այսինքն այստեղ երկու մտածելու բան չկա, մենք ուղղակի չունենք այլ ընտրանք։ Մենք տեսանք ինչ եղավ եւ պատկերացրեք, որ պատերազմից հետո հետեւողականորեն ռոպագանդա է տարվում ժողովրդին համոզելու, որ չկա այլ ընտրանք։ Նոր տեխնոլոգիա են կիրառում, ասում են Ռուսաստանը վատն է, եւ դա իհարկե Ռուսաստանն է տեխնոլոգիան ներդրել Հայաստանում քաղաքական տեխնոլոգիա։ Ռուսաստանը վատն է, շատ վատն է, բայց տարբերակ չկա։ Արևմուտքը լավը չի։ Հետևաբար պիտի փորձենք Ռուսաստանից պոկվել եւ ինքներս մենք ուժեղանանք։ Ինքներս մենք ուժեղանալն ուղղակի բացառվում է ցավոք սրտի։ Ինչպես Վարուժան Ավետիսյանն է ասում է, ինչպես ուժեղանանք, ժիմ անենք, ուժեղանանք, այսինքն ինչպես պիտի ուժեղանաս, երբ դու ոչնչացված ես, երբ երկու ցեղասպան պետություններ կողքից քեզ հոշոտում են եւ հոշոտելու են մինչեւ վերջ, եւ ինչ ես դու անելու առանց դաշնակիցների։ Ինչ ես դու անելու առանց դուրս գալու ծուղակից։ Տեսեք, վրացիները դուրս եկան ծուղակից եւ փրկվեցին, ռուսական ծուղակից դուրս եկան։ Այսօր Հայաստանում ռոպագանդա ռուսական փորձում է ներկայացնել իբրև թե Վրաստանը վատ վիճակի մեջ է, իբրև թե պատերազմի արդյունքում իրենք տարածքներ կորցրեցին։ Վրաստանը 93 թվականին էր կորցրել, ինչ կորցրել էր։ Որևէ բան, որևէ սանտիմետր հող չկորցրեցին 2008 թվականի պատերազմի ժամանակ։ Ընդհակառակը շահեցին լիակատար անկախություն։ Պիտի հասկանանք, որ Հայաստանի դաշնակից թշնամին Ռուսաստանը շահագրգռված չէ Հայաստանի Հանրապետության կայացմամբ։ Շահագրգռված չէ, որովհետև պիտի Հայաստանը փոխանցի Թուրքիային, որովհետև իր համար, ինչպես իրենք իմիջիայլոց ամենաբարձր մակարդակով բազմաթիվ անգամներ հայտարարել են։ Եվ ասեմ, որ մենք բաներ չենք հորինում, մեզանից չենք փորձում ներկայացնել, բոլորը հիմնված են պաշտոնական հայտարարությունների, փաստերի, երևույթների վրա եւ ոչ միայն վերլուծության, այլև ուղղակի փաստերի վրա։ Եվ այսօր մեր շահերը համընկնում են միայն արևմուտքի հետ։ Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որ դա թույլ չտա։ Եվ այսօր Ռուսաստանի կոկորդին կանգնած միակ ոսկորը Weber-ն է։ Ցավոք սրտի միակն է այդ առումով։ Որովհետև մենք շատ կուզենայինք, որ մեր չափերի, մեր ազդեցության եւ մեր գաղափարախոսությունը կրող
այլ ուժեր լինեին։ Այո, կան այլ ուժեր, բայց դրանք չունեն այդ ազդեցությունը, ակտիվ չեն կամել, կան առանձին անհատներ, որոնց մենք շատ համակրում ենք, բայց որոնք շատ պասիվ են կամ ընդհանրապես հրապարակային հանդես չեն գալիս, եւ սա լուրջ խնդիր է։ Լուրջ խնդիր է, որովհետեւ պատասխանատվության բեռը ահավոր մեծ է։ Եվ շատ դժվար է, շատ ավելի դժվար է պայքարել այս կարգավիճակում, քան եթե ունենայր դաշնակիցներ։ Չնայած դրան մենք չենք խորշում մեր դուռը բաց պահելուց եւ պատրաստ ենք մեր գաղափարախոսությունը կիսողների հետ, եթե այդպիսիք լինեն կամ գտնվեն, ճանապարհ անցնել։ Եվ միավորման մասին երեք մենք հայտարարություն ենք արել, հասցեավորելով այդ խնդիրը, որովհետեւ ցավոք սրտի մեզանում կա մի տարըմբռնում, որ իբրև թե միակ փրկությունը կարող է լինել միավորմամբ եւ միավորումը դարձել է ինքնանպատակ։ Ամերիկայի հայ համայնքը ամենակարևոր համայնքներից մեկն է, եթե չասենք ամենակարևորը աշխարհում, եւ նաեւ միակն է, որը գերակշիռ մեծամասնությամբ հիմա համալրված է հայաստանցիներով, այսինքն այն խավով, որը Հայաստանում է ծնվել, որը Հայաստանի իրականությունը մի փոքր, եթե այսպես ձևակերպեմ, ավելի լավ գիտի, քան սփյուռքահայերը, ովքեր Հայաստանում չեն ծնվել։ Եվ այս համայնքի կարևորությունը անչափ մեծ է Հայաստանի կյանքում եւ սա պիտի համայնքը հասկանա։ Ցավոք սրտի այստեղ կա լուրջ պասիվություն, բայց այդ պասիվությունը նույնպես կարծես թե դուրս է գալիս։ Մենք պիտի հասկանանք, որ այս համայնքի լոբիստական ուժը, այս համայնքի կապերը եւ ազդեցությունը պետք է ուղղվեն ոչ թե հիմար լոբիստական գործողությունների վրա, ինչպիսիք որոնցով զբաղվում են ոմանք Վաշինգտոնում կամ անձնական մակարդակով կամ չգիտեմ ինչերով, այլ հիմնական խնդիր լուծելու համար Հայաստանի համար։ Դա Հայաստանի փրկության միակ թելը գործելն է։ Դա Major Non-NATO Ally of the United States կարգավիճակի ձեռքբերումն է։ Ինչպիսիք ունեն մի շարք երկրներ, որը ըստ էության անուղղակիորեն, բայց նաև շատ ուղղակիորեն պաշտպանվածության լրջագույն երաշխիք է եւ ռազմական լրջագույն աջակցության երաշխավոր։ Ռուսական կեղծ թեզերը հիմա հեղեղել են մեր հասարակությունը։ Մենք տեսնում ենք, որ այսպես կոչված հայերի կամ այսպես կոչված հայաստանցիների միստվար զանգված կայսոր, որը ծաղրում է նախագահ Ուիլսոնի իրավարար վճիռը, որը ծաղրում է Սևղի դաշնագիրը, դաշնագիր չէ, ես սխալ ասեցի եւ ասեցի այն սխալը, որը շատ-շատերն են անում ցավոք սրտի, պայմանագիրը, որտեղ դա դաշնագիր չի, ընդհակառակը, եւ դա նույն բանն է, ինչ մարդ ծնող ունենա եւ ասի ես ծնող չունեմ եւ ունենա լավ ծնող, որը իրեն սնել է, սնուցում է եւ սնուցելու է եւ ասի ես ծնող չունեմ, ես ընդհանրապես ընկեցիկ եմ եւ փողոցում եմ ծնվել մեծացել, միայնակ։ Անպատկերացնելի մի բան է, դու հրաժարվում ես քո Հայաստանի տերմինով ասած կադաստրի թղթից, ամերիկյան տերմինով ասած քո տան թայթլից։ Դու ուղղակի հրաժարվում ես դրանից եւ սկսում ես ծաղրել այն իրավունքները, որոնք դու ունես։ Ես ավելի այսպես, գիտեք չէ, ամերիկյան մշակույթում շատ լավ ծանոթ է ձեզ այդ արտահայտությունը self-hating եւ ասում են ազգությունը։ Հիմա մենք self-hating արմենիանների հետ գործ ունենք Հայաստանում, որոնք ցավոք սրտի բավական լուրջ զանգված են այսօր կազմում եւ ում լսեք, ում տեսնեք, որ խոսում են, որ Սևրի պայմանագիրը վավերական չէ, ուրեմն իմացեք, որ գործ ունեք դավաճանական գիծ տանողների հետ։ Կամ ասելու, որ Սևրի պայմանագիրը չմտավ ուժի մեջ։ Եթե չմտավ ուժի մեջ, ապա ինչպես հետագայում դրա հիման վրա ստեղծվեց Լիբանանի պետությունը, ստեղծվեց Սիրիայի պետությունը, Իրաքի, Քուվեյթի, Սաուդյան Արաբիայի, ինչպես բացի մեր թեզերը ծաղրելուց եւ ասելուց, որ հա հիմա ամերիկան վազելով կգա, ձեզ կփրկի կամ ամերիկյան զորքեր են գալու Հայաստանը պաշտպանեն, այդ եք ասում, հա, կամ այդ հիմար արտահայտությունը, որ այսինքն արտահայտությունը հիմար չի, բայց հիմարացրել են։ Ֆրանսիական նավերը չեն բարձրանում հայկական լեռները, բան, այս ագիտացիոն հիմար հնարքները համեմում են նաև անձնական դիսկրեդիտացիայով, անձնական վարկաբեկմամբ, անհատական անվանարկմամբ։ Բայց անդրադառնամ նրան, թե ինչու են այդ թեզերը հիմար, որովհետև Միացյալ Նահանգները, եթե միայն զորքով եւ զենքով քաղաքական լուրջ խնդիրներ լուծեր աշխարհաքաղաքական,
ապա այսօր աշխարհի բոլոր երկրներում կունենար զենք եւ զորք։ Եվ անպայման իր ազդեցությունը կկիրառեր միջուկային զենքով, որ հիմարություն է իհարկե, այդպիսի բան չկա եւ չի կարող լինել։ Հետևաբար Ամերիկան լինելով ամենահզոր պետությունը աշխարհում, այն միակ ուժն է այսօր աշխարհաքաղաքական առումով, որը դիվանագիտությունը կիրառում է եւ ստանում է արդյունքներ շատ հաճախ շատ ավելի ուժեղ, քան եթե զորք մտցներ որևէ երկիր։ Եվ Միացյալ Նահանգների դիվանագիտական գործիքակազմը այն գործիքակազմն է, որը միանշանակ եւ ամբողջականորեն իզորու է պաշտպանել Հայաստանը։ Մյուսը Ֆրանսիան տեսնում ենք, որ ամենաակտիվ Հայաստանի պաշտպաններից է այսօր։ Մի քանի անգամներ ես եւ ոչ միայն ես մենք խոսել ենք այն մասին, որ մենք ունենք տեղեկատվություն եւ դա շատ վավերական տեղեկատվություն է, ուղղակի չենք հրապարակելու աղբյուրը, որ պատերազմի օրերին Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան Հայաստանին առաջարկել են հակաօդային պաշտպանության լրջագույն միջոցներ, այսինքն զենք, եւ Հայաստանի այսպես կոչված ղեկավարը հրաժարվել է դրանից։ Երբ ես Ֆրանսիայում էի, ինձ ֆրանսիական սենատորներից մեկը հանդիպման ժամանակ սարսափելի մի բան ասեց ինչպես փրկենք ձեզ, եթե դուք չեք ուզում փրկվել։ Եվ ասեց, որ ֆրանսիական ղեկավարությունից շատ կարևոր մեկը ուղղակի ցնցված է իմանալով Հայաստանի ղեկավարության պատասխանը պատերազմի օրերին։ Իսկ Ֆրանսիային Հայաստանը շատ պետք է, որպեսզի Թուրքիան զսպվի, որպեսզի Թուրքիան չդառնա անզսպելի։ Մենք տեսնում ենք, որ կա Ֆրանսիա-Թուրքիա լրջագույն հակասություն։ Մյուս հանցագործ թեզը, որ ասում են, դա այն է, եւ հանցագործ է, որտեղ դավաճանական է, դա այն է, որ ասում են ՆԱՏՕ-ի անդամ Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային չի կարող դեմ գնալ։ Այդ նույն տրամաբանությամբ ուրեմն Հունաստանն ու Թուրքիան եղբայր պետություններ են, նույն տրամաբանությամբ։ Իհարկե ոչ, թշնամի պետություններ են։ Ֆրանսիան էլ է ՆԱՏՕ-ի անդամ պետություն եւ լրջագույն հակասության մեջ է Թուրքիայի հետ։ Նույն տրամաբանությամբ, ուրեմն Հայաստանը եւ Ռուսաստանը դաշնակիցներ են, հա։ Իհարկե ոչ, թեև ՀԱՊԿ-ի անդամ երկրներ են։ Կա արդյոք Հայաստանի համար ՀԱՊԿ-ում դաշնակից պետություն։ Իհարկե չկա։ Ադրբեջանի դաշնակիցները հենց գերազանցապես գտնվում են ՀԱՊԿ-ում, ՀԱՊԿ-ի կազմում, ընդ որում Ադրբեջանի լավագույն դաշնակիցը Ռուսաստանը։ Անձնական անվանարկումներին շատ չեմ ուզենա անդրադառնալ, որպեսզի չմանրանամ, բայց ակնհայտորեն տեսնում ենք, որ բացի անվանարկումից կա նաև վրեժխնդրության եւ այսպես ֆիզիկապես անգամ ոչնչացնելու սպառնալիք չասեմ, վտանգ չասեմ, բայց գոնե տենչանք, գոնե Վարուժան Ավետիսյանի պահով։ Բոլոր գիտեք, որ Վարուժան Ավետիսյանը առողջական լուրջ խնդիր ունի եւ սա գաղտնիք չի, եւ գիտեք նաեւ, որ դատապարտվել է երկարաժամկետ ազատազրկման եւ առողջապահության նախարարությունը փաստաթուղթ է տվել, որ Հայաստանում հնարավոր չի ախտորոշել։ Կասկածներից մեկը, որը մենք ունենք, որ Վարուժան Ավետիսյանին հնարավոր է, որ թունավորած լինեն, այսպես ձևակերպեմ։ Եվ տոքսինը հայտնաբերելու համար, քանի որ մի քանի անգամ սեպսիս է տարել, իսկ սեպսիսի մեկ էպիզոդն անգամ սպանում է մարդուն, ինքը հրաշքով փրկվել է, պետք է դուրս գա, որպեսզի ախտորոշվի բարձր որակ ունեցող լաբորատորիայում, դրսում արևմուտքում, մասնավորապես Եվրոպայում, եւ փորձենք հասցեագրել խնդիրը, հասցեավորել։ Վարուժան Ավետիսյանի դատական համակարգը ոչ թե մերժում է, այլ հետևողականորեն կամ հրաժարվում է քննել կամ քննությունը հետաձգում է։ Սա հստակ այն գիծն է, որը կիրառեցին Արայիկ Խանդոյանի, այստեղ երկում էր Զարեհը, միայնակ գայլի հանդեպ, որին ծեծեցին դատարանի նպուղում ոստիկանները եւ դրա արդյունքում ըստ էության մեր խորին համոզմամբ դրա արդյունքում Արայիկ Խանդոյանը մահացավ օրեր անց։ Հաց բերողին այդպես սպանեցին, ամեն ինչ արեցին, որպեսզի մեռնի։ Հիմա իհարկե Վարուժան Ավետիսյանը քաղաքական դեմք է եւ նաեւ Սասնա ծռերից է եղել եւ բացառիկ անհատականություն է, բացառիկ ինտելեկտ եւ բացառիկ ռետոր եւ այդ մարդու մահը իհարկե իրենք համարում են իրենց առաջնահերթություններից մեկը։ Սա պիտի ցուցանիշ լինի։ Մենք ունեցել ենք նաեւ մեկ այլ անվտանգային էպիզոդ, որի մասին ես չեմ խոսի, բայց ունեցել ենք։ Եվ մոտարապես պատկերացնում ենք, թե ինչն ինչոց է։ Այսինքն
այս երևույթները ցույց են տալիս, որ շատ լուրջ անհանգստություն կա Բևերից, որովհետև կարող է հանկարծ հայ ժողովուրդը սթափվել։ Կարող է հանկարծ հայ ժողովուրդը ոտքի կանգնել եւ օհրաշք 200 տարի հետո ազատվել այն ստրկությունից, որի արդյունքում ինքը անպայմանորեն մեռնելու է, եթե շարունակի մնալ այդ ստրկության մեջ։ 200 տարի ոչինչ չի փոխվել, պատկերացնում եք, եւ հայ ժողովրդին համոզում են, որ ոչինչ փոխել պետք է չի։ Եվ ունեցել ենք միայն կորուստ, միայն ոչնչացել ենք, միայն զոհեր, միայն երկրի ոչնչացում։ Մեզ ասում են նաև, որ մենք ծայրահեղական ենք, եւ այս հարցին ուզում եմ անպայմանորեն անդրադառնալ։ Ծայրահեղական ենք, որովհետև ծայրահեղ ճակերտների մեջ մտքեր ենք արտահայտում։ Օրինակ, որ մենք ունենք իրավունքներ, որ Վիլսոնյան Հայաստանը պետք է լինի երազանք։ Մենք ծայրահեղական, լավագույն դեպքում ռոմանտիկներ ենք, վատագույն դեպքում արևմուտքի գործակալներ եւ հայ ժողովրդին խափողներ, ինչի համար, որովհետեւ ասում եք, որ հрьяաները 2000 տարի արտաքսված էին իրենց երկրից, չունեին հայրենիք, ապրում էին որպես համայնքներ, որում պարբերաբար ցեղասպանությունների եւ պոգրոմների էին ենթարկվում, բայց 2000 տարի ամեն ամսի 9-ին իրենց ողբի օրը լացում էին եւ ասում էին հաջորդ տարի Երուսաղեմում եւ իրենք ստացան իրենց Երուսաղեմը 2000 տարի հետո եւ չունեին փաստաթղթեր, այդ փաստաթղթերը ստեղծեցին, որտեղ 2000 տարի առաջ փաստաթղթեր չկային, որ Ջուդեան իրենցն է եղել, բայց ցկտեցին եւ հասան, իսկ մեզ զրկում են մեր իրական իրավունքներից եւ Հայաստանը տեսնում են խորհրդային սահմաններով։ Կարծես Հայաստանի իրավական պատմությունը, ես չեմ խոսում պատմական Հայաստանի մասին, կարծես իրավական պատմությունը հաշվվում է Ստալինի ստորագրությունից կամ Կավ բյուրոյի որոշումից, Կովկասյան բոլշևիկյան բյուրոյի, Ապորինի մի կառույցի որոշումից։ Եվ այսօր դավաճանական ռեժիմը երբ խոսում է սահմանների մասին եւ ասում է այդ սահմանները որոշվել են, սա է, նա է, խորհրդային սահմաններով ենք անելու, տեսել եք, չէ, դավաճանների տարբեր աստիճաններ կան, որոնք որոշում են, բանավիճում են 1920 թվականների քարտեզներով անեն, թե անեն, ասենք 1987 թվականի քարտեզով, թե անեն 76 թվականի քարտեզով։ Հասկանում եք ինչից ենք խոսում, երբ որ մենք ունենք միակ ըստ էության Ադրբեջանը ամեն դեպքում այդպեսին չի եղել, պետությունն է եղել Հայաստանի Հանրապետությունը մինչև օկուպացիան բոլշևիկների կողմից, որը ունեցել է միջազգայինորեն ճանաչված սահմաններ տարածաշրջանում։ Եվ այդ սահմանների արևելյան սահմանը դուք տեսնում եք, իսկ արևելյան սահմանը ազգերի լիգայի որոշմամբ նույնպես սահմանված է։ Եվ այդ քարտեզները մենք շրջանառության մեջ դրել ենք։ Հիմա դա միջազգայինորեն ճանաչված սահմաններ են եւ հարց են տալիս թե բա ինչու արևմուտքը չի ընդունում։ Դա չի ընդունում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական մակարդակով 30 տարի ասել է դա այն սահմանները չի։ Ես շատ ավելի փոքր եմ։ Ես ոչ կենսունակ տարածքի մեջ պիտի ապրեմ։ Իսկ այն տարածքը, որը կա, խորհրդային Հայաստանի, որը դուք այսօր տեսնում եք, որը այսօր Հայաստանի ֆիզիկական տարածքն է, ինչպես Բաբ Մենենդեսը ասեց, տերմինը ֆիզիկական տարածք կամ այն տարածքը, որը վերահսկվում է Հայաստանի կողմից, դա կենսունակ տարածք չէ, այդ տարածքում հայ ժողովուրդը ապրել չի կարող, հատկապես այսպիսի ագրեսիվ ցեղասպան եւ Հայաստանը խլել ցանկացող հարևանների պարագայում, արկայության պարագայում։ Հետևաբար սա է մեր ծայրահեղականությունը, որ մենք ասում ենք, մենք ունենք այս իրավունքները եւ պիտի պայքարենք, մենք հասկանում ենք, որ վաղը չէ մյուս օրը ժամը 3-ին մենք դա հետ չենք ստանալու։ Բայց եթե դու չունես իրավական փաստաթղթեր եւ դու հրաժարվում ես քո իրավունքներից, համապատասխան պատմական իրավիճակում, երբ Թուրքիան կարող է քանդվել եւ քանդվելու է, երբ Ադրբեջանը կարող է քանդվել եւ քանդվելու է, դու ուղղակի չես ունենալ լծակներ, անգամ ռազմական ճանապարհով խնդիրը լուծելիս, դա քեզ պահելու, որտեղ դու հրաժարվում ես դրանից։ Այս նրա համար մենք ծայրահեղական ենք, որտեղ մենք հայ դատի իրական կրողներն ենք եւ հայ դատ ասելով նկատի ունեմ հայկական հարցը, հայկական խնդիրը առաջ տանելու։ Մենք ծայրահեղական ենք, որովհետև մենք ասում ենք բաներ, որոնք երբևէ որևէ մեկը Հայաստանում չի ասել։ Հայաստանում ընդունված է, չէ՞, պարսկական եւ ռուսական դիրապետության տակ եղած պետությունը կամ ժողովուրդը ավելի շուտ վերցնում է շատ բաներ քաղաքական մշակույթից չունենալով պետություն։ Օրինակ մեղմախոսությունը, եւ այդ խնդրի ես անպայմանորեն հիմա անդրադառնալու եմ։ Օրինակ իրենց անուններով չկոչելը, օրինակ փափուկ բաներ ասելը, օրինակ արժանիներին, այսինքն անարժան լինելու արժանիներին իրենց անուններով չկոչելը։
չդիմել է իրենց բնորոշումներ չտալը։ Լսել եք, չէ, Հայաստանում որ ասում են, խնդրում եմ մի պիտակավորեք, իսկ ինչի չպիտակավորենք։ Խաբենք, խաբեցին, 30 տարի խաբեցին, խաբեության արդյունքում կորցրեցինք Հայաստանը։ Խաբեցին, թե Արցախը անկախացնում են, որովհետև դա ճիշտ ճանապարհ է, Արցախը կորցրեցինք։ Խաբեցին, թե Ռուսաստանը թույլ չի տա, որպեսզի թշնամին հարձակվի, արդյունքում թշնամին հարձակվեց։ Խաբեցին, թե Արցախի գեներալները, ղեկավարները, հերոսներ են, սա են, նա են, հոգևորականները, տեսանք ինչպես իրենց պահեցին, ինչ բերեցին ընդհանրապես պետության գլխին։ Խաբեցին, թե ամեն ինչ անում են բանակի համար, տեսանք, որ ամեն ինչ թալանեցին։ Խաբեց Փաշինյանը օրինակ, ամեն հարցում եւ հավատացին, տեսանք, թե ինչ եղավ, որտեվ իրենց անունով չէին կոչում։ Մենք թերևս հարց է առաջանում, ում գիտենք, որի բոլոր կանխատեսումները քաղաքական իրականացել են։ Սարդարապատ շարժումը, նախախորհրդարան շարժումը, 100-ամյակն առանց ռեժիմի շարժումը, որոնք բոլորը նույնն են եւ եկան Սասնա հետո Բևերը, բոլոր այս ուժերը, որը ըստ էության մեկ շարունակական շղթա են, բոլոր կանխատեսումները իրականացել են։ 2016 թվականին ես առաջինն էի, որ ապրիլյանից հետո ասեցի, որ լինելու է մեծ պատերազմ։ Ինձ Հայաստանի Սերժ Սարգսյանի ռեժիմի նախարար է զանգել Նյու Յորք եւ ասել է ինչ ես պանիկա տարածում, դու հասկանում ես, որ դու հանցագործությանը հավասար բան ես անում, ոչինչ էլ չի լինի, պատերազմ չի լինի, ռուսները թույլ չեն տա եւ այլն եւ շատերը իրենք էին հավատում դրան։ Մենք ասում ենք, հիմա մենք ծայրահեղենք, որը ծայրահեղական ենք, որտեղ ասում ենք Հայաստանը կորելու է։ Եթե մենք չփոխենք ամբողջական վեկտորը։ Մենք ծայրահեղական ենք նաեւ, որովհետեւ ասեցի, կոչում ենք մարդկանց եւ իրենց անուններով, որտեղ գիտեք ինչ կա, այդ ռուս պարսկական քաղաքական մշակույթներում չկա իրենց անունով կոչելու տրադիցիա։ Չկա։ Կա արդյոք Ռուսաստանում, եղել է երբևէ, ցարի ժամանակ է եղել, բոլշևիկների ժամանակ, հետ բոլշևիկյան խորհրդային միության ժամանակ, թե Պուտինյան Ռուսաստանում։ Երբ է եղել իրենց անունով կոչելու մշակույթ։ Այստեղ Ամերիկայում եք ապրում։ Ամերիկյան քաղաքականությունը հավանաբար հետևում եք։ Տեսել եք ինչպիսի կատաղի պայքար կա։ Անցել են կիսա ճշմարտությունների ժամանակները։ Շերեբ կուտակված կեղծիքը դարձավ վերջում հեղեղ եւ սրբեց տարավ այս ամբողջ կեղծիքը, որը ես նշեցի, Արցախը։ Հիմա սրբել տանելու է Սյունիքը, եթե մենք ուշքի չգանք։ Մենք պարտավոր ենք հիմա ուշքի գալ։ Մենք չենք հասկանում դա, մենք խաբում ենք ինքներս մեզ։ Մենք վատթարագույն բնավորություն ունենք ինքներս մեզ հանգստացնելու անընդհատ։ Մեզ թվում է, թե որ մենք չզբաղվենք Հայաստանով, որ մենք չմտածենք, Հայաստանում լավ կլինի դրանից։ Լավ չի լինի, կլինի ավելի վատ։ Եվ մենք փորձում ենք արթնացնել մարդկանց, փորձում ենք արթնացնել սփյուռքը։ Դրա համար եմ ես այստեղ։ Ինչ են փորձում անել մնացած մարդիկ, որոնք որպես էմիսարներ գալիս են։ Գիտեք, հիմա էլ օրինակ տեսանք, որ Թաթուլ Հակոբյանը հայտնի, որ իրեն լրագրող է կոչում, շատ տխրահարճակ մեկ այլ մեկի հետ, հիմա Միացյալ Նահանգներում է դարձյալ։ Ինչ են անում իրենք։ Ինչ քարոզ են տանում։ Պարզ է, չէ, ինչ քարոզ են տանում։ Եվ ինչի են հասնելու, փորձում են հասնել նրան, որպեսզի Սփյուռքի այս կարևորագույն համայնքը, Միացյալ Նահանգների համայնքը, միտքը շեղեն օբյեկտիվից եւ դավաճանական թեզերը դարձնեն մեյնսթրիմ այս համայնքում։ Էլի վերջին մի քանի ամիսներին դուք գիտեք հայտնի մարդիկ են եկել Հայաստանից այստեղ։ Հարցրեք ինքներդ ձեզ ովքեր են այդ մարդիկ եւ ինչ օրակարգեր են առաջ տանում։ Եվ մենք տեսել ենք լուսանկարներ Լոս Անջելեսի ազգային ջոչերի իրենց հետ նկարվելուց եւ այլն եւ այլն։ Շատերը մեզ մեղադրում են, թե եւ թարմ օրինակի վրա եմ ասում, այս մարդուն չի կարելի կպնել, այն մարդուն չի կարելի կպնել, պետք չի հեղինակավոր հարգված մարդկանց կպնել, որտեղ դա դժգոհության ալիք կարող է բարձրացնել, ձեռնտու չի լինի եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ ասել, մենք կուրքեր ենք ստեղծել, կուրքերը մեզ բերել են կործանման եւ այդ կուրքերը իրենք մասնակից են դարձել Հայաստանի կործանմանը։ Մենք պիտի այդ կուրքերը տապալենք։ Այդ դրա համար ենք մենք նաեւ ծայրահեղական, որտեղ մենք ծայրահեղականորեն կեղծիքը չենք ընդունում։
Մենք նաև հասկանում ենք, որ ծայրահեղ իրավիճակում, ինչպիսին երկրի պետության եւ ժողովրդի կորուստն է, եւ այն ահավոր աղետը, որ եկավ մեր գլխին, դու պիտի ծայրահեղ միջոցներ ձեռնարկես։ Երբ քո տունը հրդեհի մեջ է, եւ երբ դու ունես ծխից թունավորված մեկը, դու պիտի այդ ծխից թունավորված մեկին ապտակներով ուշքի բերես։ Եթե սիրտը կանգ է առել, պիտի դեֆիբրիլյատորով սիրտը աշխատեցնես։ Ոչ թե թողնես, որ մեռնի եւ շոյես եւ փափուկ ինչ որ շարժումներ անես։ Մյուս կողմից բոլոր նրանք, ովքեր պատասխանատու են, պիտի մերկացվեն։ Մենք որոշել ենք, բևեռով ենք որոշել, խորթով ենք որոշել, այն բացահայտումները, որ մենք սկսել ենք անել եւ որոնք նաեւ այս համայնքում ոմանց մոտ դժգոհություն են առաջացրել, մենք կրկնապատկելու, եռապատկելու, քառապատկելու ենք։ Մենք հին համակարգը ջարդելու ենք։ Ֆրանսիայում առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ կար հերոս, Մաղեշալ Պետանը։ Պետանը գրեթե փրկեց Ֆրանսիա, կարելի է ասել։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Ֆրանսիայի ազգային հերոս Պետանը անցավ ֆաշիստների կողմը, իր կարծիքով, որպեսզի Ֆրանսիային իբրև թե օգտակար լինի։ Եվ ստեղծեց Վիշիի տխրահարճակ կառավարությունը։ Պետանը ֆրանսիական պատմության մեջ ամենաամոթալի կերպարներից մեկն է եւ դավաճանության սիմվոլ, Վիշիի կառավարությամբ հանդերձ իր։ Այսօր Հայաստանի քաղաքական դաշտի 90%-ը առնվազն մարշալ պետաններ են։ Այն տարբերությամբ, որ դրանց գերակշիռ մեծամասնությունը անգամ առաջին Արցախյանի ժամանակ հերոս չի եղել։ Բայց մենք գիտենք մարդկանց, որոնք ունեն հերոսի լուսապսակ, բայց ըստ էության հանցագործներ են։ Մեկ այլ դեպքի մասին եմ ուզում խոսել, դա չի ուզենա անվանական, բայց պիտի անվանական էլի ասեմ, որովհետև պիտի բացատրեմ, թե ինչու է այդպես եղել։ Դա Պարքև arczepiskopos Martirosյանի դեպքն է, որից շատերը ազդվեցին, որ Ժիրայր Սեֆիլյանը եւ ես անդրադարձանք իր անձին։ Ինքը սրանից մի քանի րոպե առաջ հարցազրույց է տվել հեռուստատեսությամբ եւ փորձել է մեզ մեղադրել գլոբալիստականության մեջ, փորձել է մեզ մեղադրել ըստ էության, պատկերացնեք մարդը Ամերիկայում է գտնվում, ըստ օդում կախված լուրերի փորձում է ստանալ ամերիկյան բնակության իրավունք, ամիսներով էստեղ է եւ այդ մարդը մեզ մեղադրում է Ամերիկայի գործակալ լինելու մեջ եւ Ամերիկային մեղադրում է Հայաստանը քանդել ցանկանալու մեջ։ Նայեք այդ հաղորդումը կտեսնեք։ Ինչի մենք որոշեցինք անդրադառնալ իրեն, որտեղ մեր համոզմամբ դիվանագիտորեն ձևակերպեմ, մեր սուբյեկտիվ համոզմամբ այս մարդը պատասխանատու է Արցախի կորստի համար ի թիվս այլ անձանց։ Եվ մենք թքած ունենք, ինքը ունի arczepiskoposi կոչում, թե ոչ։ Մենք համոզմունք ունենք եւ շատ շատերը հավատում են, որ այդ մարդը KGB-ի գործակալ է եղել եւ այդպիսի վկայություններ մենք լսել ենք։ Իսկ ինչպես գիտենք, KGB-ի նախկին գործակալներ չեն լինում եւ հիմա այդ մարդը մենք հասկացում ենք, որ այստեղ է, որպեսզի համայնքում իր ճակերտավոր հեղինակությունը օգտագործելով համայնքը վերցնի իր այսպես գաղափարական ազդեցության տակ եւ դարձնի կառավարելի։ Չի կարող։ Հուսանք։ Հիմա այս մարդը տարիներ շարունակ մասնակից է եղել, տվեց Բակո Սահակյանի անունը այդ հաղորդման մեջ, տվեց Արշավիր Ղարամանյանի անունը, Օգանովսկու անունը գեներալ, ես ձեզ ասեմ ով է Օգանովսկին, Օգանովսկին մեկն է, որին շատերը մեղադրում են սպանությունների մեջ Արցախում, որը պատժիչ ջոկատներ ունենալու մեջ է մեղադրվում շատերի կողմից, որը գոնե մեզ հայտնի է, որ հիշում եք ավտոերթը Արցախ Սասնա-Ծռերի, ծեծի, ջարդի եւ կոտորածի կազմակերպիչ է համարվում։ Այո, Պարքև Սրբազանը այս մարդկանցով այսօր հպարտանում էր։ Եվ խոսում է սատանաներից, բաներից, մարդը համակարգի մաս էր Արցախում, մի համակարգի, որը Արցախը հանձնեց թշնամուն, թալանեց եւ ամեն ինչ արեց։ Եվ հիմա մենք ծայրահեղական ենք, որտեղ մենք Պարքև Սրբազանին անունով ասում ենք ով է եւ ինչ է։ Նոր անուններ են լինելու։ Որևէ մեկի դուրը չի գալիս։ Որևէ մեկի դուրը չի գալիս, թող գնա Պարքև Սրբազանի կողքին կանգնի, ինչպես անում են,
վերջում հայ ժողովուրդը կամ կվերանա, կամ մենք կգանք իշխանության, որպեսզի այս ծրագիրը իրականացնենք եւ մենք իշխանության չենք տենչում, մենք հասկանում ենք դա ինչ տաժանակիր բան է լինելու, բայց մենք այլընտրանք չունենք, որտեղ եթե դու իշխանություն չես, դու չես կարող ծրագիրն իրականացնել։ Երկիրը փրկել, երկրին ուղղություն տալ, վեկտոր փոխել եւ ոտքի կանգնեցնել եւ պետություն կառուցել։ Կգանք իշխանության, այդ մարդիկ գալու են մեզ գցնեն, բայց մենք Սերժ Սարգսյանը չենք, մենք Ռոբերտ Քոչարյանը չենք, մենք Լևոն Տեր-Պետրոսյանը չենք, մենք Նիկոլ Փաշինյաններ չենք, մենք այդ մարդկանց չենք ներելու, մենք բոլորին իրենց արժանին հատուցելու ենք։ Եվ այո, համարեք մեզ ռադիկալներ, մենք ճշմարտության ռադիկալներ ենք։ Մենք արդարության ռադիկալներ ենք, որովհետև ռադիկալ կործանումից փորձում ենք փրկել Հայաստանը։ Մենք փրկիչներ չենք։ Մենք ուղղակի դեղատոմս ունենք եւ բացարձակ վստահություն, որ այդ դեղատոմսը լուծելու է երկրի ամենահիմնական խնդիրը։ Եվ այն մարդիկ, ովքեր այսօր կհասկանան սա, կսթափվեն եւ կլինեն Բևեռի կողքին, վաղը ոչ միայն չեն փոշմանի, այլ եւ սպառանիկ չեմ ասում, ուղղակի ամոթի խարան է դաջվելու այդ մարդկանց ճակատին։ Այլ այդ մարդիկ Հայաստանը փրկելու գործում իրենց լուման կունենան, ինչպես դուք բոլորդ ովքեր այստեղ եք։ Եվ ավարտում եմ։ Մենք քաղաքականություն չենք խաղում, դրա համար ենք մենք non-conventional։ Դրա համար մենք շատերի կողմից համարում ենք politically incorrect։ Դրա համար մեզ շատերը ասում են դուք շատ եք չոր, դուք շատ եք կոշտ, դուք շատ եք այսպես, հետո գալիս են ասում են մի քանի ամիս հետո, բայց դուք ճիշտ եք, բայց գիտեք, հետո գալիս են դառնում են լուրջ աջակիցներ, ուրախ ենք այդպիսի մարդկանց համար։ Բայց մենք conventional չենք կարող լինել։ Գնացեք այն conventional-ներին գտեք, եւ ձեզ չեմ ուղղում խոսքս, այլ նրանց, ովքեր դա են ասում, ովքեր միշտ եղել են հաճելի conventional եւ հիմա էլ գալու են էլի այստեղ այդպիսի մարդիկ հայտարարել են։ Ուր են նրանք եւ ինչ են արել Հայաստանի համար եւ ինչպես են կործանել Հայաստանը, դա եկեք հասկանանք։ Մենք չենք լինելու conventional։ Ասում եմ, ավելի ենք կոշտացնելու։ Եվ այս պայքարից մենք դուրս չենք գալու։ Մեզ կոտրել հնարավոր չի, մենք 10 հոգի ենք։ Վտանգավոր է։ Վտանգ միշտ կա, բայց մենք որևէ վտանգից չենք վախենում։ Մենք գիտենք մենք ինչի մեջ ենք։ Իմիջիայլից ասեմ ձեզ, մեզանից յուրաքանչյուրը հիմա որևէ բանի մասին չի մտածում, որևէ բանով չի մտահոգվում։ Մենք ունենք մեկ օբյեկտիվ՝ շարունակել մեր գործը եւ հասնել արդյունքի։ Մենք բոլորս մեզ դրել ենք զոհասեղանի եւ թող ճոռոմ չհնչի, բայց այդպես է։ Մենք հրաժարվել ենք ամեն ինչից։ Մեզանից շատերը հրաժարվել եւ կորցրել են բիզնեսներ, աշխատանք, բարեկեցություն, ընտանիք կորցնելու եզրին են կանգնել շատերը, որտեղ ուղղակի կյանք չկա, մասնավոր անձնական, այդ ռիթմը չեք պատկերացնում մեր, բայց մենք անում ենք եւ չենք էլ ակնկալում շնորհակալություն, մենք հավատում ենք այս գործին ու մենք հաղթելու ենք։ Հին խաղերի, հին վիճակի հնարավորություն, հին Հայաստանի իրավունք մենք այլևս չունենք։ Մենք պիտի կերտենք պետություն 0-ից եւ մենք պիտի կերտենք ուժեղ պետություն։ Մենք դա կարող ենք անել եւ մենք դա անելու ենք միասին։ Ուրեմն ազատ, անկախ Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։